Մրցաշրջանի 2018-ը հայ ձյուդոյիստերի համար անչափ կարևոր է։ Եվրոպայի 2005 թվականի չեմպիոն ու արդեն մարզչական գործունեություն ծավալող Արմեն Նազարյանի գլխավորությամբ ամենաարիստոկրատ ուժային մարզաձևի հայ պատվիրակները նախապատրաստվում են միջազգային մրցաշարերի։ Նախ մեր հավաքականի առաջատար Ֆերդինանդ Կարապետյանը Փարիզում կմասնակցի մեծ սաղավարտ անվանումը կրող մրցաշարին, ապա Արսեն Ղազարյանը Համբուրգում 10-օրյա միջազգային ուսումնամարզական հավաք անցնելուց հետո ուժերը կփորձի Գերմանիայի Դուսելդորֆ քաղաքում կայանալի Grand Prix-ում։ Մյուս ձյուդոյիստները, որոնք հաղթող են դարձել Հայաստանի առաջնությունում, հանդես կգան Ավստրիայում կայանալիք Եվրոպայի գավաթի խաղարկությունում։ Հավաքականի մարզիչը նշում է, որ տղաներն աստիճանաբար լավ մարզավիճակ են ձեռք բերում, բարեբախտաբար չկան նաև վնասվածներ և բոլորն են ունակ են մեդալ նվաճելու։ Մարզիկները արդեն լավ մարզավիճակի մեջ են մտնում, որովհետև ամսի 26-ից սկսեն ուսումնամարզական հավաքները, դրանից առաջ հունվարին մենք մասնակցեցինք, կամ Ֆերդինանդ Կարապետյանը մասնակցեց Ավստրիայում ուսումնամարզական հավաքին, եւ այնտեղից մի անգամ մեկնեցինք Երևան եւ շարունակեցինք ուսումնամարզական հավաքները։ Մեր հիմնական նպատակը Եվրոպայի առաջնությանը լավ նախապատրաստվելն է, եւ հույս ունեմ, որ այս տարի լավ կնախապատրաստենք եւ Եվրոպայի առաջնությունը նորմալ կմասնակցենք։ Եվրոպայի առաջնությունից անմիջապես հետո հայ ձյուդոյիստները պայքար են մղելու նաև 2020 թվականի օլիմպիական խաղերի ուղեկների համար։ Հավաքականում հիմնականում երիտասարդ մարզիկներ են, եւ մարզիչը մեծ հույսեր է կապում նրանց հետ։ Սննդափոխություն կատարվեց, հիմի մարզիկները բոլորը 20-23 տարեկան տղաներ են, եւ մինչեւ 20 թվական մենք իրանց հետ աշխատելու ենք եւ նախապատրաստելու ենք օլիմպիական խաղերի ուղեկների նմաճման համար։ Տոկիոյի օլիմպիական խաղերի հետ մեծ հույսեր են կապում նաև մարզիկները, եւ նշում, որ ամեն ինչ անելու են, որպեսզի ձեռք բերեն ուղեգրեր։ Մենք ունենք բոլոր շանսերը հայտնվելու օլիմպիական խաղերում։ Մենք շատ քրտնաջան աշխատում ենք այդ ուղղությամբ։ Մեծ աշխատանք են կատարում նաև մարզիչներ ու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, եւ մենք պարզապես պարտավոր ենք նվաճել ուղեգիր։ Ամենայն հավանականությամբ այս տարի հայ ձյուդոյիստները բաց կթողնեն աշխարհի առաջնությունը, որը կայանալու է Բաքվում, թեպետ թե մարզիկները, թե մարզիչները նշում են, որ եթե ֆեդերացիան ու ՀԱՕԿ-ը որոշեն մասնակցել, ապա նրանք պատրաստ են դուրս գալ Բաքվի տատամի ու ինչու՞ չէ նաև հաղթել։ Ինձ համար նշանակություն չունի, թե որտեղ կմենամարտեմ, դա կլինի Բաքուն թե Աֆրիկան։ Կարևորը դուրս գա մրցասպանես եւ ապացուցեմ, որ ես լավագույնն եմ։ Ես կուզեմ գնալ Բաքու, ինձ համար այնտեղ կրկնակի մոտիվացիա կլինի մենամարտելը ու մեդալ նվաճել իմ երկրի համար։ Ինչևէ, ժամանակը ցույց կտա, մեր մարզիկները կմասնակցեն Բաքվի աշխարհի առաջնությանը, թե ոչ։ Մինչև այդ քրտնաջան մարզումները, որոնցից հերթականը մեր ջյուդոյիստներն անցկացնում են օլիմպավանում, հավաքականի մարզիչը նշում է, որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները լավագույնս նախապատրաստվելու համար։ Բոլոր հնարավորությունները կան, բոլոր պայմանները կան, ամեն ինչ պայմանները շատ լավ են, մարզիկները իրենց գոհ են ամեն ինչից, սնունդից, քնելու պայմաններից, դահլիճներից, եւ բավականին դա բավականին առավելություն է տալիս, մեկնում ենք մենք տարբեր երկրներ, այսպիսի պայմաններ կարող եմ ասել շատ քիչ տեղեր կա։ Շնորհակալություն պարոն Ծառուկյանին, որ այսպիսի հնարավորություն է ստեղծել մարզիկների համար, որ պարապեն եւ աշխարհի Եվրոպայի առաջնություններում մեդալներ նվաճեն։ Դե ինչ հուսանք, որ մարզումային լավ պայմաններով բազմաթիվ ուսումնամարզական հավաքների մասնակցելու հնարավորությունը դրական կանդրադառնալ մեր ջյուդոյիստների վրա, եւ այս տարի մենք նրանցով ուրախանալու բազմաթիվ առիթներ կունենանք։ Արամ Մանուկյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։